Շնորհակալություն, ես եթե հնարավորություն լինի ավելի մանրամասն ելույթում կասեմ, բայց արդյոք ճիշտ չի լինի, որ մենք ոչ թե ուղղակի Ռուսաստանի Դաշնությունից պահանջենք, որ կատարի իր պարտավորությունները, մարդիկ ստորագրել են, պարտավորություն ունեն, և միջազգային մեր գործընկերներին ոչ թե կոչ անենք, այլ խնդրենք, որ մասնակցեն, որտեղ այն, որ Ռուսաստանը չի անում, հավանաբար մենք դիանենք, եթե Ռուսաստանը չի կարողանում, պիտի խնդրի մյուսներին, եթե չի ուզում, առավել եւս մենք լավ չեմ հասկանում, օրինակ եթե Միացյալ Նահանգների դեսպանատունը Բաքվում կոչի անում Ադրբեջանին այդ վայրագություններին վերջ տալ, ինձ հասկանալի չէ Ռուսաստանի դեսպանության լռումը, լուրջ կեցվածքը Բաքվում, և հասկանալի չէ Ռուսաստանի դեսպանի պահվածքը Հայաստանում, թող վեր կենա գնա Լաչին, իրանց պետությունն է խայտառակվում։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ես ուզում եմ կրկին կարդալ հայտարարության նախագծի այդ հատվածները։ Լաչինի միջանցքը փակելով Ադրբեջանը ուղղակիորեն ոտնահարում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթները, որոնց համաձայն Լաչինի միջանցքը գտնվում է Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի վերահսկողության ներքո, և Ադրբեջանական Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների երթևեկության անվտանգությունը, և ելնելով սրանից, այս իրավիճակից Ռուսաստանի Դաշնությունը կոչ են կանում իրականացնել անհրաժեշտ գործողություններ ապահովելու 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ ամրագրված դրույթների լիակատար իրականացումը ռուս խաղաղապահների վերահսկողության գոտում։ Պիտի ասեմ, որ այս ամբողջ ընթացքում, ինչպես մինչև Ադրբեջանի այս սադրանքը, այնպես էլ դրանից առաջ, մենք գիտենք, որ Ադրբեջանը պարբերաբար հանդես է գալիս նորանոր սադրանքներով, ռուս խաղաղապահ զորախմբի հետ մշտական ուրեմն քննարկումներ են գնում, աշխատանք է տարվում, որպեսզի կարողանանք կանխել ադրբեջանական սադրանքները Լաչինի միջանցքում, բայց քանի որ իմ ժամանակը ավարտվեց, արձագանքեք, կշարունակեմ։ Միացեք բարձրախոսը։ Շնորհակալություն։ Ես դա հասկանում եմ, բայց կարծում եմ, որ ճիշտ կլի, որ մենք ոչ թե կոչ անենք, այլ պահանջենք Ռուսաստանից կատարի իր պարտականությունները, իսկ մեր գործընկերներին արևմտյան ոչ թե կոչ անենք, այլ խնդրենք, որ մասնակցեն, ես դեռ վատ բան չեմ տեսնում, պահանջենք Ռուսաստանին կատարի այն, ինչ որ պարտավորվել է, մենք այդ դերում և ընդդիմության մասն եմ, կարծում եմ ժամանակ ապսոսա խոսենք, շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ես կարծում եմ, որ մեր հանրության շրջանում իսկապես այդ ակնկալիքը կա, որպեսզի ռուս խաղապահ կոնտինգենտը ձեռնարկի բոլոր միջոցները, որպեսզի իրավիճակը Լաչինի միջանցքում կարգավորի և ադրբեջանական և բացվի Լաչինի միջանցքը, և այս հումանիտար հասունացող աղետը, որը Ադրբեջանը ուրեմն սադրել է, արագ հանգուցալուծում ստանա, ես կարծում եմ, որ նաև այս քայլով Ադրբեջանը շատ հստակ նպատակա ուղված կերպով տանում է ռուսական խաղապահ զորախմբի և ռուսական խաղապահների արժեզրկման և հեղինակազրկման գործողություն, և դրա մասին մենք առիթ ենք ունեցել տարբեր առիթներով խոսել, և սա նաև վկայում է այն մասին, որ պիտի առարկայանան քննարկումները ընդհանրապես Լաչինի միջանցքում ռուս խաղաղապահ զորախմբի գործունեության ժամկետի երկարացման վերաբերյալ, որի շուրջ ևս վարչապետը գիտեք, որ հանդես է եկել հրապարակային հայտարարությամբ։